Ես Աննան եմ, գալիս եմ Երևանից, Հայաստան։ Ես եկել եմ Թուլուզ 2023 թվականի սեպտեմբերին։ Այստեղ անում եմ, սովորում եմ մագիստրոսական ծրագրում, սովորում եմ արհեստական բանականություն։ Այս պահին պրակտիկա եմ անում Իղիթ լաբորատորիայում քվանտային նկարների մշակման մեջ։ Հայաստանում ես սովորում էի Հայաստանի ֆրանսիական համալսարանում, ու մեր համալսարանը համագործակցում է Թուլուզի Պոլսիաբացի համալսարանի հետ, եւ բակալավրի շրջանակներում ես արդեն ծանոթացել էի ինչ-որ չափով գիտական աշխատանքին, որը կատարվում է այստեղ, նաեւ դասախոսական կազմին, եւ այդ ամեն ինչը ինձ շատ գրավել էր եւ ցանկություն էր առաջացրել սովորել հենց Թուլուզում։ Բացի դրանից, Երևանը մենք անվանում ենք վարդագույն քաղաք եւ Թուլուզն էլ է, Թուլուզում մենք Թուլուզն էլ մենք անվանում ենք վարդագույն քաղաք ու շատ գրավեց մի վարդագույն քաղաքից մյուս վարդագույն քաղաք տեղափոխվելու միտքը։ Ճիշտն ասած, Թուլուզի մասին շատ բան չգիտեի։ Գիտեի, որ Airbus-ն է գտնվում Թուլուզում, գիտեի, որ լավ ուսանողական քաղաք է, եթե չեմ սխալվում, ամենահայտնի, ամենալավ Erasmus քաղաքներից մեկն է Ֆրանսիայում եւ աշխարհում առհասարակ։ Գիտեի նկարներով, որ գեղեցիկ քաղաք է եւ ակտիվ քաղաք է, ու սպասելիքները ավելի քան արդարացվեցին։ Ես 2 ամիս տևողությամբ պրակտիկա էի անցել Փարիզում եւ գալով Թուլուզ ես զարմացա, որ մարդիկ շատ ավելի ջերմ եւ ընկերասեր են այստեղ եւ ընդհանուր միջավայրը, եղանակը ինչու ոչ, ճարտարապետությունը շատ է տարբերվում նրանից, ինչ ես սպասում էի։ Առաջինը, եթե մի քիչ հետաքրքրված եք գիտությամբ, ինձ թվում է արժի գնալ Cité d'Espace, այնտեղ կտեսնեք շատ-շատ հետաքրքիր թանգարան եւ բավականին ինտերակտիվ, այսինքն եթե ձեր հետ երեխաներ կան, կարող եք երեխաներին տանել, ահավոր կհետաքրքրի։ Երկրորդը տեսնել մայրամուտը Պեշ Դավիթում, բայց ցանկալի է գնալ այնտեղ ճոպանուղով։ Եվ երրորդը, ես շատ եմ սիրում կիրակի առավոտյան սուրճ խմել Jardin des Plantes, որը իմ ամենասիրելի այգին է Թուլուզում, եւ բոլորին խորհուրդ եմ տալիս։ Իմ համար Թուլուզը բարձր տեխնոլոգիաների քաղաք է եւ շատ երիտասարդ քաղաք է։ Սկսել եմ ցանկացած հանդիպումից 15 րոպե ուշանալ, քանի որ գոյություն ունի կեղտող թուլուզյան հասկացությունը, եւ նույնիսկ լինելով Փարիզում, չեմ ասում pain au chocolat եւ ասում եմ շոկոլատին։ Թուլուզ գալուց ես չէի մտածում, որ այսքան կկապվեմ այս քաղաքի հետ, բայց դա տեղի ունեցավ։ Թուլուզը շատ լավ հնարավորություններ է տալիս ուսանողների, երիտասարդ մասնագետների եւ գիտնականների համար։ Եվ բացի դրանից, Թուլուզը շատ գեղեցիկ քաղաք է, աննկարագրելի ճարտարապետությամբ, լավ կլիմայով, ունենք նաև գետ, Գավոն, ինչը կյանքը այստեղ դարձնում է էլ ավելի հաճելի, եւ ես շատ կուզենայի, որ ավելի շատ մարդիկ հնարավորություն ունենային Թուլուզը բացահայտելու։